Սա Թբիլիսի Լոկոմոտիվ մարզադաշտն է, 28 հունիսի 2005 թվական, տեղի համանուն թիմին հյուրաժամանել Երևանի Բանանցը, որը երկու շաբաթ առաջ Երևանում 2-3 հաշվով վիճել էր վրացիներին և ծայրաստիճան դժվարացրել իր գործերը։ Լոկոմոտիվը հենց խաղի սկզբից փորձեց լուծել հանդիպման ելքը և Բանանցին սեղ մեծ դարպասին, կրողները հաջորդում են իրար։ Աջից և ձախից գնդակը կախվում էր տուգանային հրապարակ և հարվածի փորձեր կատարվում։ Բանանցի պաշտպանությունը գործում էր ուժերի գերլարումով և ի պատիվ նրանց վրացիների առաջին շտուրմը ավարտվեց անպտուղ։ 10-րդ րոպեից սկսած Բանանցը կամաց-կամաց ուշքի եկավ և փորձեց նախտիրել գնդակին։ Առաջին ձեռնարկած գրոհը կարող էր ավարտել Դուտնիկը, բայց վերջնական հարվածը չկայացավ։ 15-ից 20-րդ րոպեներին վրացիները փորձեցին նոր թափով գրոհներ սկսել, նորից եզրերով գրոհներ և հեռահար հարվածների փորձեր կատարել։ Բանանցի պաշտպանական դիրքերը մնացին անսասան։ Եվ ահա, երբ մրցակիցը խորհում էր հերթական գրոհի մասին, Բանանցը կազմակերպեց մահացու գրոհ Լոկոմոտիվի համար։ 22-րդ րոպեին Երիտասարդ Օսեյանը հերվից շեշտակի հարված կատարեց, ինչը անակնկալ էր Շեքիրլիձեի համար։ Իսկ Արամ Հակոբյանը չգիտեց, թե որտեղից հայտնվեց ճիշտ տեղում և գնդակը մխրճեց ցանցի մեջ։ 1-0, սա միայն գործի կեսն էր։ Ոգևորված Բանանցը նոր գրոհներ կազմակերպեց և շուտով Արաքելյանը բոլորից բարձր թռավ, բայց այս անգամ Շեքիրլիձեն որսաց գնդակը։ Ընդմիջումից 5 րոպե առաջ Հակոբյանն ու Դուդնիկը ճեղքեցին մրցակցի պաշտպանական դիրքերը, բայց ուկրաինացու հարվածի ճանապարհը փակեցին պաշտպանները։ Արժանը հիշատակ հարված կատարեց վրացի Ալավերդաշվիլին, բայց գնդակը սուրաց դարպասաձողի կողքով։ Հանգստից հետո խաղի պատկերը մնաց նույնը։ Վրացիները փորձեցին գործը երկարացնել և սկսեցին կրակի տակ պահել Գանիևի դարպասը, բայց Գանիևը անցկացրեց այս տարվա իր լավագույն խաղը, իսկ Լաշակեբաձեի մոտ տարածությունից հարվածը Գանիևը աներևը կայելի ցատկով դուրս մղեց անկյունային։ Սա մրցակցի ամենավտանգավոր պահն էր, պահ, որը բեկումնային կարող էր լինել։ Լոկոմոտիվը և Բանանցը տուգանային հարվածների իրավունք ստացան, բայց Դավիթ Սիրադզեի հարվածը ավելի վտանգավոր էր, քան Դուդնիկինը։ Վտանգավոր էր նաև Սետուրիձեի շեշտակի հարվածը, բայց Գանիևը տեղում էր։ Եվ ահա խաղի կուլմինացիան։ Բանանցը ստանում է անկյունային իրավունք և փոխարինման մտած Արա Խաչատրյանը գլխի հարվածով հաղթանակ է պարգևում Բանանցին։ Այդ պահին ուրախը, ոնց ասեմ, չես գումի մետ ինչա կատարում, ուրախությունից երջանկությունից վազում էի։ Եվ այդ գոլը իմ կյանքի ամենա միակ գոլն էր, չեմ մոռանա այդ սաղ կյանքումս։ Մնացած ժամանակահատվածում ավելի ռեալ պահեր ուներ Բանանցը, պահեր, որոնք Աղվան Հայրապետյանի և Գուսիլայի շնորհիվ կարող էին ավարտվել դարպասի գրավումով։ Այո, Բանանցը կատարեց այն, ինչը քչերն էին հավատում։ Այս հաղթանակին իրենց ներդրումն ունեն բոլորը, ովքեր խաղադաշտում էին։ Նման խաղային խիստ կարգապահություն, համախմբված գործողություններ Բանանցը չէր ցուցադրել։ Նրանք այդ բանը արեցին ամենավճռորոշ խաղում։ Բանանցի պատմության տարեգրությունում հունիսի 28-ը կունենա առանձնահատուկ տեղ։ Առաջին անգամ թիմը հաղթահարեց UEFA-ի գավաթի խաղարկության առաջին փուլը։ Կարծում ենք շարունակությունը երկար սպասել չի տա։ Եկավ հավատի պահը։ Զգացումները հենց դեռ չեմ զգում, ինչպեսի զգացումներ են, միգուցե հետո զգացվեն զգացումները, բայց ես ողջունում եմ ամբողջ թիմին, տղաներին, կեցեն իրենք, որ հավատացին մեզ, ուշք տան իրանց մեջ, հաղթահարելու ես արգելքը։ Սա մեր տղաների իրոք վեհ բարձր խաղամակ կարտակի ապացույցն էր, սա հաղթողի հոգեբանությունն էր, որ արդեն իրանք են զգում վաղուց իրանց մեջ։ Սա նաև, որ այսուհետև մենք պետք է զգանք, տղաները բոլորը պետք է զգան, որ կարելի է այսպես հաջողություններին հասնել, պետք է հավատալ մեզ, մեր ուժերին, համախմբվենք և ամեն ինչ անենք, որպեսզի ուրախացնենք այս ժողովրդին։ Հույս ունեի, որ կհաղթեն, բայց որ դուրս կգանք Կասկածում, պետք է ազնիվ ասել, ուղղակի տղաները արեցին անհնարինը, ես շատ ուրախ եմ նրանց համար։ Պաստորին, ես խաղից առանց իրանց մի բան էի ասել, որ պետք է անկաշկանդ խաղան նվիրումով, որպեսի այն հեղինակությունը, որ նրանք կորցրեցին երևանյան խաղի ժամանակ, վերականգնեին։ Ու պետք է խոստովանել, որ իրոք տղաները փայլուն հանդես եկան, անելիքները իհարկե շատ կան, պետք է ավելի համախմբվեն, ավելի հաջորդ էտապում ավելի ուժեղ թիմեր կլինեն։